Անցած կիրակի խոսեցինք ապագայի հանդեպ վերաբերմունքի մասին, թե ինչպիսի երկու հիմնական սխալներ են լինում, չէ, մարդկանց մանավանդ հավատացյալների կողմից, շատ թեթև վերաբերմունքը, չէ, անհոգությունը եւ շատ վախվորած վերաբերմունքը ապագայի նկատմամբ երկուսն էլ սխալ են։ Ուզում շարունակենք այսօր խոսենք ոչ թե զուտ ապագայի մասին, այլ ընդհանրապես, հա, մեր շարժվելու այդ դժվար, փոթորիկոտ, նեղ, հա, իրականությունները, որը շատ հաճախ է լինում մեր կյանքում, թե ազգովին ենք հիմա, հա, քաոտիկ իրավիճակի մեջ ենք, չէ՞։ Փոթորիկի, քաոսի մեջ ենք, քաղաքական իմաստով, տնտեսական իմաստով, աշխարհագրական իմաստով, մի տեսակ դեռևս անորոշ, անհասկանալի, հա, խնդիրները չլուծված, չգիտենք, հետ գնանք, առաջ գնանք, հներին, նորերին, անցյալներին, ապագաներին, ամեն ինչ խառնված է իրար։ Ինչ կլինի հետո, հա, գերտերություններն են ինչ մշակում, այս փոքրիկ երկրի ապագան ինչ է լինելու։ Ու շատերը բնականաբար այս քաոտիկ, այս անորոշ, հա, փոթորկալից իրականության մեջ անհանգստություն տագնապ ունեն։ Եվ շատերի սրտերը, հա, այնց թուլանում են։ Ես եմ Տիրոջ խոսքին անդրադառնանք, որտեվ այս իրավիճակը, ինչ որ մենք ապրում ենք, ապրել են մեզնից առաջ, հիմա էլ ապրում են շատերը միևնույն ժամանակ, մեզնից անկախ, բայց նույն բաները, եւ շատերն էլ հետո կլինեն։ Աստծո խոսքը չի փոխվել իրականում, որտեվ Աստված չի փոխվել։ Աստծո ծրագրերը չեն փոխվել։ Եվ Աստված չի փոխել իր միտքը, իր կամքը, այլ ուզում է մենք որպես հաստատուն վեմի ճանաչենք իրեն իր դիտավորությունները, ինչ է ինքը անում, եւ ինչ ակնկալում մեզանից եւ բռնվենք այդտեղից։ Որտեղ ինչպես 23-րդ Սաղմոսը հիշատակեցի, Տեր իմ հովինը, ես ոչ իմանի կարողություն չեմ ունենա, հետո թվարկում է թշնամիներ, չէ՞, սեղան ես պատրաստում թշնամիների առաջ, թշնամիներ կան, խնդիր կա, բայց Տեր իմ հետ է ասում, Տիրոջ տունը պիտի մնամ հավիտյան, երկար օրեր, պիտի կշտանամ իր ներկայությունով։ Մի կողմից կա իրականությունը ու մենք չենք խուսափում, բայց մյուս կողմից հասկանում ենք, պետք է հասկանանք, ինչպես Դավիթն էր հասկանում, ինչ անում Տերը իր կյանքում։ Հենց այդ խնդիրների, դժվարությունների, անորոշությունների, վտանգների առկայության դեպքում։ Ինչի որտեղ Դավիթը ոչ միայն ուղղակի օծյալ էր թագավորել, այլ նաև մեկն էր, որ մտերիմ էր Տիրոջ հետ։ Ու իր մտերմությունը չէր սկսվել թագավոր եղած ժամանակ, սկսվել էր դեռևս անապատում, եւ որ ինքը որպես վերջին փոքրիկ տղա, հա, վերջին որդի մերժված իր ընտանիքից նույն զոհի չկանչեցին իրեն, այդ իրենց տարեկան մեծ իրադարձությանը միջոցառմանը նույնիսկ Դավիթին արժանի չհամարեցին հրավիրելու, երբ որ Սամուելը եկավ, անապատում էր իր գառների հետ եւ Աստծո հետ։ Աստծո հետ ամենակարևորը։ Ոչինչ որ իրան խնջույքի չկանչեցին, ոչինչ որ հերթական օծյալ ինտրության այդ միջոցառմանը իրան չհամարեցին արժանի, կարևորը այնքանդեղ այդ անապատում իր պարզ գործիքով, որտեղ Դավիթը նաև գործիքներ էր օգտագործում, իր պարսով, կիսամերկ, իր գառների հետ, առյուծներ ու արջեր պատրած, պատառոտած Աստծո ներկայությունն ու մտերմությունն էր վայելում։ Սա է կարևոր։ Ու գիտեր Աստծո ձեռքը իր կյանքում։ Դամար դեռ հլոոցյալ չէր, դեռևս թագավոր չէր, կապ չուներ Գողիաթներ, թե ով էր, որովհետև կենթանի Աստված իր հետ էր։ Այդ մտերմություն ինքը ապրել էր, անկախ նրանից թե ինչ խնդրի կառնչվեր ինքը գիտեր, որ կենթանի Աստծո հետ է քայլում։ Ով այս անթլփատ ասեց։ Մի նայեք դրա բոյբուսատին, հասակին, այդ, չգիտեմ, մի նայեք դրան, Դավիթը չէր նայում դրան, Դավիթ գիտեր ով է ինքը, ով է իր հետ, ով է իր Աստված, ու մենք էլ պիտի սովորենք ցանկացած իրավիճակում, անկախ նրանից դա դժվարության, վտանգի, սպառնալիքի, փոթորիկի կամ քաոտիկ կլինի, չնայենք Գողիաթների հասակներին
իրենց ասացներին, իրենց սպառնալիքներին, իրենց հնարավոր վտանգներին նայենք մեր Տիրոջը, ով ամեն պարագայի մեջ մեզ ասելիք ունի։ Հատված, որ ուզում եմ ընթերցեմ, նորից Եբրայեցիների թղթից է, Եբրայեցիների նամակից, մի քիչ մեծ հատված է, բայց ոչինչ, մանավանդ ովքեր այսօր չեն հասցրել Տիրոջ խոսքից ընթերցելու, առիթ կլինի Աստծո խոսքին անդրադառնալու։ Պիտի ընթերցեմ 3-րդ գլխի առաջի խոսքից մինչև 4-րդ գլխի վերջը։ Ու 5-ի մինչև 10-րդ խոսքը։ Զինվեք համբերությամբ, ուշադրությամբ, Աստծո խոսքը մեզ Աստված իր խոսքով մեզ ասելիք ունի այսօր։ Ուստի սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես կավելացնեմ իմ կողմից, երկնային կոչումի մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին եւ քահանայապետին, Քրիստոս Հիսուսին, որ հավատարիմ է նրան, Աստծուն, որ իրեն դրեց, ինչպես Մովսեսը նրա բոլոր տանը մեջ, որտեղ ինքը Մովսեսից ավելի մեծ փառքի արժանացավ, որքան ավելի մեծ պատիվ կունենա տունը շինողը, քան թե հենց ինքը տունը, որտեղ ամեն տուն մեկից է կառուցվում, ինչ-որ մեկի կողմից, բայց նա, որ ամեն բաներ արեց, արարիչը ամենքի Աստված է։ Ու իրոք Մովսես նրա բոլոր տանը մեջ հավատարիմ էր, ծառայի պես, որպեսի վկա լիներ իրեն ասված բաների համար։ Բայց Քրիստոս որդիի պես իր տանը վրա, որի տունը մենք ենք, միայն եթե այն համարձակություն եւ հույսի պարծանքը մինչև վերջ հաստատ բռնենք։ Ուստի, ինչպես ասում է Սուրբ Հոգին, այսօր եթե նրա ձայնին պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացրեք բարկացնելու ժամանակի պես անապատի մեջ փորձության օրը, ու ձեր հայրերը ինձ փորձեցին, ասում է Աստված, քննեցին ինձ, թեև 40 տարի իմ գործերը տեսան։ Սրա համար զզվեցի այդ ազգից եւ ասեցի՝ միշտ մոլորված են իրենց սրտով եւ իմ ճանապարհները չճանաչեցին նրանք։ Ուստի երթում արեցի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստս պիտի չմտնեն։ Նայեցեք եղբայրներ, չլինի որ ձեզնից մեկի մեջ անհավատության չար սիրտ լինի, ապստամբ լինելու կենթանի Աստծուց։ Հապա ամեն օր մեկս մեկ հորդորեցեք, քանի որ ասում է այսօր, որ չլինի թե ձեզանից մեկը խստանա մեղքի խաբեությունով, որտեղ մենք Քրիստոսի մասնակից ենք եղել, միայն թե այն հաստատությունը մինչև վերջ պահենք։ Քանի որ ասում է այսօր եթե նա ձայնին պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացնեք բարկացնելու ժամանակի պես, որտեղ ոմանք լսեցին եւ բարկացրեցին, բայց ոչ թե ամենքը, որ Եգիպտոսից դուրս են եկել Մովսեսի ձեռքով, ումից զզվեց այն 40 տարվա մեջ, չէ որ մեղանչողներից, որոնց ոսկորները անապատի մեջ ընկան, եւ որոնց համար երթում արեց, որ իր հանգիստը չեն մտնելու, եթե ոչ այդ անհավատների համար, եւ տեսնում ենք, որ չկարողացան մտնել իրենց անհավատության պատճառով։ Ուրեմն վախենանք, որ չլինի թե նրա հանգիստը մտնելու խոստումից, որ մեզ մնացել է, ձեզնից որևէ մեկը զրկված գտնվի, որտեղ մենք էլ նրանց պես բարի լուրը առել ենք, բայց նրանց շահ չարեց այն խոսքը լսելը, որտեղ հավատքով չէր խառնված լսողների մեջ։ Իսկ մենք որ հավատացինք, հանգիստը կմտնենք, ինչպես ասեց, ուստի երթում արի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստս պիտի չմտնեն, թեև իր գործեր աշխարհի սկզբից առաջ էին եղել, որտեղ գիրքը այսպես է ասում մի տեղ, 7-րդ օրվա համար, որ Աստված 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերից։ Ու հիմա նորից այստեղ ասում է, թե իմ հանգիստս պիտի չմտնեն։ Ուրեմն, որովհետև դեռևս մնում է ոմանց մտնելու այդ հանգիստը։ Եվ նրանք, որ սկզբից ավետիսը առել էին, իրենց անհավատության համար չմտան։ Նորից մի օր հիմա սահմանում է եւ ասում է այսօր Դավիթի բերանով, որ այնքան ժամանակից հետո ինչպես ասվեց, որ այսօր եթե նա ձայնին պիտի լսեք, ձեր սրտերը չխստացնեք, որտեւ եթե Հեսուն հանգստացած լիներ ժողովրդին, այլևս ուրիշ օրվա համար չէր խոսելու։ Ուրեմն Աստծո ժողովրդին իրապես դեռևս հանգստի օր կա, որտեղ նա որ հանգիստ մտավ, պիտի հանգչի իր գործերից, ինչպես էլ Աստված իրեններից։ Ուրեմն ջանանք այն հանգիստը մտնելու, որ չլինի թե մեկը նույն անհավատության օրինակի պես ընկնի,
որտեղ Աստծո խոսքը կենթանի եւ զորեղ եւ ամեն երկսայրի սուրից կտրուկ, որ թափանցում է մինչև շունչի եւ ոգի եւ հոդվածները եւ ծուծը բաժանելու եւ քննում է սրտի խորհուրդները եւ մտածմունքները եւ չկա արած նրա դիմաց չերևցած, հապա ամեն բան բաց եւ հայտնի է նրա աչքերի առաջ, որին պիտի տրվի մեր հաշիվը։ Ու մենք հիմա մեծ քահանայապետ ունենք երկնքում անցած, Հիսուսին, Աստծո որդին, ուստի ամուր բռնենք մեր դավանությունը, որտեղ ոչ թե այնպիսի մի քահանայապետ ունենք, որ չի կարող մեր տկարություններին կարեկից լինել, հապա ինքը ամեն կերպով առել է մեր փորձը, բայց առանց մեղքի։ Ուստի համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռի առաջ, որպեսզի ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պետք եղած ժամանակ մեզ օգնելու համար։ Որտեղ ամեն քահանայապետ մարդկանց մեջից ընտրվում է մարդկանց համար եւ կանգնում է Աստծո առաջ, որպեսզի պատարակներ զոհեր մատուցի մեղքերի համար։ Եվ կարող է կարեկից լինել նրանց, որ տգետ եւ մոլորյալ են, որտեղ ինքն էլ տկարություններով պաշարված է։ Եվ այս պատճառով էլ պարտավոր է, ինչպես ժողովրդի համար, նույնպես էլ իր անձի համար մեղքի պատարակ մատուցել։ Եվ ոչ թե մեկն է, ինչ որ մեկը ինքը իրենից է այս պատիվը առնում, հապա նա է առնում, ում Աստված է կանչել, ինչպես օրինակ Ահարոնին։ Նույնպես էլ Քրիստոս ոչ թե ինքը իր անձը մեծարեց քահանապետ լինելու համար, հապա նա Աստված, որ խոսեց իրեն, ասելով, թե դու իմ որդիս ես, ես այսօր քեզ ծնեցի, եւ մի ուրիշ տեղում էլ ասում է, որ դու հավիտյան քահանա ես Մելքիսեդեկի կարգի պես, որ իր մարմնի օրերում սաստիկ գոչումով եւ արցունքով աղոթք եւ աղաչանք մատուցեց նրան, որ կարող էր իրեն մահվանից ազատել, այսքան Աստծուն, եւ լսվեց իր բարեպաշտության պատճառով։ Ու թեպետ ինքը որդի է, բայց իր չարչարանքներից հնազանդություն սովորեց, ու երբ կատարյալ դարձավ, բոլորին են հնազանդվողներին հավիտենական փրկության պատճառ դեղավ։ Եվ Աստծուց կոչվեց քահանայապետ Մելքիսեդեկի կարգի պես։ Ամեն։ Մի քիչ մեծ հատված էր ընթերցելու համար, բայց գիտեք, որ եկեղեցիներ կան մեծ հատվածներ են ընթերցում ամեն կիրակի։ Դա եկել է հին ավանդությունից, այն ժամանակ բոլորը գրագետ չէին կարող ընթերցել եւ բոլորը չունեին Աստվածաշնչերն, ինչպես այսօր հեռախոսների մեջ կամ գրքերի ձևով, դրա համար մարդկանց հիմնական տեղը Աստծո խոսքը լսելու եկեղեցին էր։ Կարծես թե վերադառնում է այդ ավանդությունը, շատերը կիրակի նոր Աստծո խոսք են լսում, ցավոք։ Հիմա, ես ուզում եմ այս մեծ հատվածից 3 հիմնական բան շեշտ հանեմ։ Եթե նկատում եք, Պողոսը շատ երկակի է խոսում։ Ես հավատում եմ Պողոսն է հեղինակը նամակի, եթե այլ հավատք ունեք, ոչ մի խնդիր, ազատ եք հավատալու ինչպես ուզում եք, բոլորն էլ ազատ են ինչ անհետեթության ասես հավատան, ֆինանս խնդիրը։ Լավ։ Երկակի է Պողոսը խոսում։ Այն որ համ եղումը, համ դեղումը, համ մտրակումը, համ շոյումը, համ հորդորումը, համ վախեցնումը։ Հիմա պետք է հասկանալ ինչի համար է Պողոսը դա անում եւ ինչա մեզ համար Աստված խոսում այսօր, ինչ է այդ խոսքը նշանակում այսօր։ Եվ ինչքանով է իրական եւ օգտակար եւ կիրառելի մեր համար այսօր, որովհետեւ խոսքը մի բան չի, որ մենք տենց տեսականորեն փիլիսոփայական ինչ-որ գիտելիքներ ենք ձեռք բերում, այլ այն է ինչ որ կյանքում իրականում գործում Աստված եւ ուզում է որ մենք դրա մեջ լինենք, հա, շարժվենք դրանով, հասկանանք իր գործը։ 3 շեշտ կա իրականում այստեղ։ Այս մեծ հատվածի մեջ 3 շեշտ անում Պողոսը։ Առաջին շեշտը հանգստի շեշտն է, Աստծո հանգստի շեշտը։ Անդադ նայեք այդ հանգստից հետ չընկնենք։ Նայեք այդ հանգստը դեռ կա։ Հեսուն չի հանգստացրել Աստծո ժողովրդին, հա։ Այդ դրա համար Դավիթի միջոցով ասում է իմ հանգիստս չեն մտնի, ուրեմն հենց այդ հանգիստը արժևում է։ Որտեւ Իսրայելը հավատում էր սկզբից, որ այն խոստումը, որ Աստված տվեց, որ ժառանգություն կտա եւ այլն, կատարվեց Հեսուի միջոցով։ Հեսուն Իսրայելին Մովսեսից հետո առաջնորդեց Քանանի երկիրը, ժառանգեց երկիրը, վերջ կատարվեց այդ խոստումը։ Ու հիմա Պողոսը նոր այդ խոստումը չի կատարվել իրականում, հələ Աստծո հանգիստը չի եկել։ Աստված գործը շարունակում է, դեռ չի հանգստացել Աստված իր գործերից, որտեղ երբ որ Աստված հանգստանա իր գործերից, բոլորը կհանգստանան։ Բոլորը կդադարեն։ Քանի դեռ Աստված գործում է, հələ գործը կա։ Աշխարհն է գործում, մարդիկ են գործում, եկեղեցին է գործում, մենք ենք գործում, հա, գործեր կա։ Ու քանի դեռ Աստված չի հանգստացել, ոչ մեկ հանգիստ չի ունենալու։ Մեկը մի տենց կատակ է իհարկե, ասում է որ
իրականում այդ օրվանից որ կինս Աստված կին ստեղծեց, այդ օրվանից իրոք ոչ Աստված, ոչ տղամարդը, ոչ աշխարհը հանգիստ չունի, բայց իրականում Աստծո գործը շարունակվում է։ Հիսուս ասաց իմ հայրը գործում է ու ես էլ գործում եմ, որովհետև Աստված շարունակում է գործել։ Ինչի է սա կարևոր։ Կարևոր այն բանի համար, որ հասկանալ, որ իրական ավարտը ամեն ինչի դեռևս առջևում է։ Մենք process-ի մեջ ենք։ Շատ անգամ հիմա օրինակ պատերազմը վերջացավ մեր ճուզած ձևի կամ կիսած ձևի, ու մարդիկ sense վերջացածի զգացում ունեն կամ իրենց կյանքում ինչ-որ մի դժբախտություն ա եղել, կամ ինչ-որ փորձանք կա, ինչ-որ խնդիր կա, մի տեսակ վերջ, թևաթափ են լինում։ Վերջ չի։ Հələ շարունակում են գործել Աստված, դու էլ շարունակի։ Մի թևաթափվիր։ Նայր առաջ, այնտեղ է վերջը, հիմա չի։ Կապ չունի ինչ իրադարձություն կատարվեց, կապ չունի ինչին ժամանակավոր վերջ եղավ, իրականում հələ վերջ չի եղել։ Հələ գնում է գործը, Աստված հələ գործում է։ Այն որ մի քանի կոպեկ կորցրեցիր, այն որ չգիտեմ, ինչ որ բան կորցրեցի, ինչ որ առողջություն եղավ, ինչ որ բան եղավ, հələ վերջը չի։ Աստված վերջ չի ասել, հələ չի հանգստացել, հələ չի դադարել գործելուց, հələ չի ասել վերջ։ Աստված շարունակում է գործել, դրա համար դեռևս գործելու ժամանակ կա։ Վերջի խոսքը կլինի Աստծունը։ Այն ժամանակ, երբ որ ինքը կասի վերջ, այդ ժամանակ վերջ կլինի։ Այդ ժամանակ ինչպես որոշեց ինքը վերջը լինելը, այդպես էլ վերջ լինելու է։ Այդ ժամանակա որ վերջ ոմանք կգնան հավիտենական կորուստ, ցավոք, ոչ թե որտեղ Աստված կուղարկի իրենց, որտեղ դա իրանց ընտրությունն է եղել։ Եվ ոմանք կգնան հավիտենական փառք եւ ժառանգություն, որտեղ դա էլ իրենց ընտրությունն է եղել։ Այդ ժամանակը որ Աստված կասի վերջ եւ կվերջանա այս աշխարհը, երկիր իր բոլոր գործերով, բանկերը չեն լինի էլ։ Ինչ որ մեկ ուրախացած հիպոթեկս կվերջանա։ Հա, հիպոթեք չի լինի։ Երկրավոր գործերը, երկրավոր խնդիրներ էլ չեն լինի։ Բանկեր, չգիտեմ, սահմաններ, պետություններ այնպես ինչպես կան, չի լինի։ Այդպես Աստված ասել, բայց ես հավատում եմ, որ ինքը ճիշտ է ասել։ Մարդկային բոլոր գործերը, ինչ որ մենք ստեղծել ենք առանց Աստծո, ոչ մի բան չի լինի, ոչ մի բան չի մնա։ Ամեն ինչ կվերջանա։ Այդ ժամանակ վերջ կլինի։ Հիմա, քանի դեռ չէ, շարունակի հիպոթեկդ մուծել, շարունակի աշխատել, շարունակի գործել, դեղ խմել, չգիտեմ, եւ այլն, գործելու տեղ կա, գործիր։ Մեր հանգստի օրը դեռ առջևում է։ Դրա համար մի թուլացեք ու Պողոս ասում է չթուլանաք, հələ առջևում է, հələ չի վերջացել։ Որովհետև ժողովուրդը, Աստծո ժողովուրդը այդ ժամանակ հուսահատված էր։ Մտածում էր վերջ, այս հալածանք էր սկսվել, հрьяաները մտածում էին թողնենք հավատքը, քրիստոնեական հավատքը, հետ գնանք նորից մեր հրեությանը։ Ու Պողոս ասում է, չէ, հետ չգնանք։ Հələ շարունակում Աստված, սա վերջ չի։ Ինչ եք տենց վերաբերում, որ վերջ, հիմա վերջ եղավ, չէ։ Անկախ նրանից թե ինչ պարագա է անցնում կյանքում, ինքը վերջ չի։ Ոչ մի կորուստ անդառնալի չի հիմա։ Երբ որ կլինի վերջը, այդ ժամանակվա կորուստը անդառնալի կորուստ կլինի։ Շատերը կորցրել են սիրելիներին, երեխաներ են կորցրել, հարազատ են կորցրել, պատերազմի պատճառով, հիվանդության պատճառով։ Ոչ մի կորուստ վերջնական չի։ Տարածքներ են կորցրել, քաղաքներ են կորցրել, գյուղեր են կորցրել, պատիվ են կորցրել։ Ոչ մի կորուստ վերջնական չի։ Պատմությունը շարունակվում է, Աստված շարունակում է գործել, ու լավ կլինի մենք էլ հավաքենք մեզ, հա, սրբենք մեր արցունքները, ձգենք մեր գոտիները ու շարունակենք գործել։ Լացելու, սուքի, ողբի, թուլանալու ժամանակ չի։ Աստված գործում է, պետք է շարունակել գործել։ Աստծո հանգստի օրը դեռ առջևում է, դրա համար մեր հանգստի օրն էլ առջևում։ Այդ վերջ ասվածը հետո է լինելու, հիմա չի։ Պետք չի հիմա հուսահատվել, թուլանալ, նայել այսօրվա քո խնդրին, ցավին, կորուստին, չգիտեմ, վախին, վտանգին, անհանգստությանը, նայր առաջ, այն օրը։
այդ օրը արժևում է, ու այդ օրը այսօրը չի։ Շատերս անցել ենք դժվար օրերով, ես ինքս էլ եմ անցել, մտերիմները գիտեն ու չգիտենք ինչ օրեր կլինեն արժևում, բայց ցանկացած ամենավատ օր դա դեռ վերջի օրը չի, դա այդ օրը չի, կգա այդ օրը, որը հավատացողի համար կլինի լավագույն օրը և չհավատացողի համար կլինի վատագույն օրը, ու կապ չի ունենա արդեն դրանից առաջ, այս օրը, երեկ, վաղը, ինչպիսի օրեր են եղել, ինչ գնահատական ենք տվել, որտեղ այն օրն է որոշելու այսօր ինչ էր, բայց այն օրի համար ես այսօր պետք է որոշեմ, դիրք ունենամ, հավատամ, ու Պողոս ասում է, որ հավատքը դրա համար կարևոր է հավատքով նայել այդ օրվան, նայել այդ օրվան հավատքում, ու են գնում, մեր կյանք ուղղակի այդպես ինչ-որ պատահականությունների, դեպքերի, արարողությունների, ինչ-որ ընթացք չի, մեր կյանքը իրականում Աստծո համար, եթե ինչ-որ մեկի համար սա առօրյա ուղղակի օր է, այն որ Գիգորի հայրն ասում է, Գիգոր ջան, օրա կմտնի անց կկենա, օրեր են կմտնեն անց կկենան, ինչ-որ մեկի համար կարող է այդպես է, օրը մտնում է, անցնում է, օրեր անցավ, Աստծո համար այդպես չի, վատ է, որ հավատացյալի համար էլ այդպես, այսինքն եթե հավատացյալի համար իր օրը ուղղակի օրեր անցավ, ոչ թե օրեր, որ իրան մոտեցնում է այն օրվանը, ոչ թե օրեր, որով ինքը մի օր էլ մոտեցավ դեպի այդ օրը, այլ օրեր, որը անցավ, ինչ լավ էր, այսօրն էլ անցավ, այսօր էլ ապրեցինք, չէ, մենք ընթացք ունենք դեպի այդ օրը, մենք գնում ենք դեպի այդ օրը, մեր հայացքն է դեպի այդ օրը, մինչև այդ օրը շատ ուրիշ օրեր կունենանք, կորուստի, ձեռքբերման, հաջողության, ձախողման, ուրախ և տխուր, բայց դրանք կարևոր չեն, կարևորը այդ օրը, կարևորը այդ օրը մենք ուրախացողների մեջ կլինենք, թե լացողների մեջ կլինենք, դա է կարևոր լինելու, այդ օրը ով ինչ վիճակում է, դա է կարևոր, ու մենք այսօր հավատքով նայում ենք, հավատքով քայլում ենք, որտեղ այդ օր ուզում ենք ուրախացողների, ցնծացողների մեջ լինենք, ձեռք բերողների մեջ լինենք, որտեղ ոչ թե կորցնողների մեջ լինենք, ամեն, համաձայն եք, եթերում համաձայն եք, մենք ուզում ենք այդ օրը ուրախացողների մեջ լինենք, որտեղ երկու խումբ կլինեն, ցնծացողներ և լացողներ, բայց արդեն դա անփոփոխ կլինի, այլ դա փոխել հնարավոր չի լինի, հիմա է հնարավոր, դա մեր Պողոսը հորդորում է հավատքով, չթողնենք մեր դավանանքը, չթողնենք մեր հույսի համբերությունը, չթողնենք ինչ որ հավատում ենք, ինչ որ խոստացել է մեզ, ինչին հավատում ենք, ինչը սկսել ենք հավատալ, չթողենք դա, մնանք, հավատանք, ինչու, որտեղ այդ օրը առջևում է, ու ինչպես հասկանում ենք, այդ օրը մոտենում է, բոլոր նշանները աշխարհում խոսում են, որ այդ օրը մոտենում է, առավել ևս, դա համար նույն Եբրայեցիների նամակում Պողոս ասում է իրար հետ հավաքվելը չթողնենք, այլ իրար հորդորենք, որ ինչքան օրը տեսնում ենք մոտենում է, ինչքան այդ օրը մոտենում է, այնքան ավելի շատ կարիք կա այդ օրվա մասին խոսելու, այդ օրվանը նայելու։ Միջին դարերում Հիսուսի վերադարձին չէին հավատում այլևս, որովհետև Պապը փառավոր նստում էր Հռոմում, ներկայացնում էր Աստծուն, ինքը Աստծո մարմնացումն էր, եկեղեցին իշխում էր, թագավորում էր, էլ գալիս էր ինչ աներ Հիսուսը իրանց համար, նա թագավորում էին էլի մարդիկ։ Հիսուսի գալստյանը միշտ հավատացել ու սպասել հալածվող եկեղեցին, նեղությունով անցնող եկեղեցին։ Ու միջին դարերում ծնվեց ամիլենիալիստական աստվածաբանություն, այսինքն աստվածաբանություն, որը չի հավատում Հիսուսի տեսանելի թագավորությանը երկրի վրա։ Այդ ժամանակ ծնվեց ու հիմա շարունակում է ինքը լինել այն համայնքների, այն ուղղությունների աստվածաբանությունը, որոնք հիմնականում ապահովված են, ապահովված երկրների համայնքներ են, ասենք եվրոպական արևմտյան երկրներում եւ հին են տրադիցիոն, իրանց սկիզբը աստվածաբանության բխում է միջին դարերից։ Բայց օրինակ հոգեգալստական եկեղեցու աստվածաբանությունը, ինչպիսին մենք ենք, ինքը ծնվել է նեղության, հալածանքի, դժվարության ժամանակ։ Ու միշտ նայել է այդ օրվան, որ այդ թագավորությունը գալիս է, որ այդ օրն է լուծվելու բոլոր խնդիրները։ Այսօր չի։
Գուցե այսօր լացի օր է, գուցե այսօր սքի օր է, գուցե այսօր ցավի օր է, բայց կա այդ օրը, որտեղ Աստված այդ օրը կսրբի բոլոր արցունքները։ Ամեն։ Համար մենք գնում ենք նայելով այդ օրվան։ Կոբոսը մղում է նայել այդ օրվան։ Այդ օրը։ Մի նայեք այսօրվա ձեր նեղությանը, վայ Հռոմես անում են, չգիտեմ, նայեք այդ օրվանը, մենք այդ օրվանն ենք գնում։ Երկրորդ բանը, որ Պողոսը մղում է նայելու եկեղեցուն, նայելու Աստծո ժողովրդին, հավատացյալներին, նայել Հիսուսին։ Որտեւ այդ օրը, թե ուր ենք մենք գնում դա է որոշում, հա, բայց մեզ ով է տանելու այդ օրը։ Եթե մենք նայենք մեզ, մենք այնտեղ հասնողը չենք։ Չէ, եթե ես նայեմ ինձ, ես տեղ չեմ հասնի։ Չգիտեմ դուք ինչպես, կարող դուք շատ վստահ եք ձեր վրա, Տերը օրհնի ձեզ, բայց ես վստահ չեմ իմ վրա։ Եթե ես նայում եմ ինձ, ինչպես Սպերջենն էր ասում, Չարլզ Սպերջենը հայտնի քարոզիչ, ասում էր, երբ որ ես նայում եմ ինձ, ասում եմ ոնց կարող եմ ես փրկվել։ Բայց ես նայում եմ Հիսուսին, ասում եմ ոնց կարող եմ կորեմ։ Փառք Իրան։ Դավար Պողոս ասում են այ Հիսուսին։ Եղբայրներ ուստի ասում են նայեցեք Հիսուսին, 3:1-ը։ Սուրբ եղբայրներ, երկնային կոչումի մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին եւ քահանայապետին Քրիստոս Հիսուսին։ Նայենք իրան։ Ու այս հատվածի մեջ մի քանի անգամ Հիսուսի դերը, որ ինքն է մեր վստահությունը այնտեղ հասցնելու համար։ Ինքը տարբեր է Հեսուից, Հեսուն չհանգցրեց կամ հանգիստ չտվեց Աստծո ժողովրդին, Մովսեսը չկարողացավ, բայց Հիսուսը կարողանալու է։ Մենք ուրիշ քահանայապետ ունենք, Ահարոնը չկարողացավ, Հեսուն չկարողացավ, Մովսեսը չկարողացավ, բայց Հիսուսը կարողանալու է։ Դա մեր որ նայենք մեզ, հա մենք չենք կարող, բայց մենք նայում ենք Հիսուսին։ Ու նայել բառը այստեղ հետաքրքիր բառ է։ Ուրեմն զուտ տեսնել նայել բառը բլեպո բառն է հունարեն, բլեպո։ Բայց այստեղ Պողոս օգտագործում է ուրիշ բառ, կատանոեո բառն է, որը նշանակում է ուսումնասիրել, նայել ուսումնասիրելով, զննելով, հասկանալով, փորձել ճանաչելով։ Ուզում այդ բլեպոն էլ կա, հեսա գանք դրան, բայց այդ Պողոսը ասում նայենք ուշադիր եղեք ոնց որ։ Հələ տեսեք ով ունենք մեր համար որպես քահանայապետ։ Հələ տեսեք ով է մեր հավատքի առաքյալը, ով է մեզ առաջնորդում, ով է մեր հավատարիմը։ Մովսեսը կեսից գնաց։ Հիշում եք, հասան այդ Քանանի սահմանը, Աստված ասեց Մովսեսին վերջ, քո ժամանակը լրացավ։ Դու ինձ չփառավորեցիր, դու չես կարա մտնես Քանան։ Հեսուն կմտնի։ Հեսուն էլ 5 տարի ծառայելուց հետո հլը ասեց, հիշում եք Հեսուի վերջում ջեր ասում։ Վերջը որոշեք ում եք պաշտելու, Յահվեին եք պաշտելու, թե ձեր հայրերին, որ հələ 5 տարի հետո Հեսուն խնդիր ունի Աստծուն պաշտելու հետ Իսրայելի մեջ։ Որից հետո էլ հələ 400 տարի դատավորների ժամանակներ, անդադ անկումների, վերելքների, անկումների։ Ինչ լավ է մենք այդ ժամանակ չենք ծնվել։ Անկեղծ։ Ուրախ եք, որ հիմա եք ծնվել։ Մենք ծնվել ենք պատմության լավագույն ժամանակաշրջանում, ասեմ ձեզ։ Տերեսա գալիս է։ Մեզնից առաջ ինչ որ պիտի լիներ արդեն եղել է, եկեղեցու կյանքում, Աստծո գործելու կյանքում ունենք հարուստ հոգևոր ժառանգություն ու ականատեսներն ենք լինելու Տիրոջ գալստյան վերջին դեպքերի։ Մենք ամենաարտոնյալ մարդիկ ենք իրականում։ Իհարկե նաև մարտահրավերն ալնելու դժվարությունը, որտեղ գրված է, որ այնպիսի փորձություն, այնպիսի գայթակղություններ պիտի լինեն, որ նույնիսկ ընտրյալներին պիտի փորձեն մոլորեցնել, հա, բայց դա էլ է լավ։ Թող մի հատ երևա ով է, հա։ Այսօր բոլորը լավն են, բոլորը հավատացյալ են, բոլորը հոգևոր են, բոլորը զորավոր են։ Այդ լավ է, մի հատ թող երևա ով է։ Չէ, մի հատ թող այդ սուրը գա ու մի հատ այդ տարբերությունը բերի։ Ես ասած եկել եմ սուր գցեմ, բաժանեմ։ Նա թող գա ու բաժանվի, վերջո ով Իրանն է եւ ով իրենը չի, ով ինչի համար է հավատում կամ ինչի է հավատում ընդհանրապես։ Մարդիկա իրանց են հավատում ընդամենը։ Օրինակ այսօր շատ կա քրիստոնեության մեջ, հենց ու իրանք բան են արվում, տենց ջատագովվում են, ներկայացնում են որպես դրական իսկական հավատք։ Ես կհաղթեմ, դու հաղթող ես։ Չէ, դու պարտվող ես, Հիսուսն է հաղթողը։ Մեկը մի պոստ է գրել, որ Աստված քո մեջ հաղթողի է տեսնում։ Ոչ, Աստված քո մեջ ձախողված Ադամին է տեսնում։
Աստված քո մեջ իր որդուն եթե տեսնում է, ուրեմն հաղթող տեսնում է։ Աստված մեր մեջ Հիսուսին ուզում տեսնի, ուրիշ ոչինչ բան։ Ապա այդ ես, մենք Հիսուսը։ Համար Պողոս ասում էր ես մեռա ու հիմա ապրում եմ Աստծո որդու հավատքով, Քրիստոսը ապրում իմ մեջ։ Խաչելա Հիսուսի հետ ու հիմա այդ ինչ էր ուզում Պողոս ասել, չէր կարող ասել, հո ես առաքյալս, ես, բայց Պողոսը հակառակը, լինելով ընտրյալ առաքյալ, ունենալով հայտնությունների առատություն, ասում էր ինքը, ես մեռա, որ ինքը ապրի մեջ, ես չլինեմ ինքը լինի, ես խաչված լինեմ, որ ինքը հարություն առնի իմ մեջ, որով հասկացել էր, որ ում պետքան վստահել, ում վրա պիտի վստահ, ով պետքա բարձրացվեր իր կյանքի մեջ, ով պիտի լիներ ամենի մեջ իր կյանքում։ Այսօր ավելի շատ քրիստոնեական քարոզչություն նման է անձնական հոգեբանական տրեյնինգների, չգիտեմ, զորացումների այդ մոտիվացիոն, տենց դրդային, տենց խոսքերի եւ այլնի, եւ ոչ թե քրիստոսակենտրոն, Հիսուսի անձի վրա կենտրոնացած սեփական անձը ուրանալու, մեռնելու տանող խոսք։ Ցավոք։ Այդ եկեղեցու խնդիրն էր այդ, դրա համար Պողոսը նամակով շեշտում հատուկ, նայենք Հիսուսին, ճանաչենք իրան, ուստի ամուր բռնենք մեր դավանանքը ինքն է իրականում, մենք ուրիշ դավանանք չունենք, դավանանքը սա, առանց Հիսուս ես կորած եմ և մեղավոր, ինչ որ եմ, Հիսուսով եմ, իմ իմաստությունը, փրկությունը, սրբությունը մի անուն ունի, Հիսուսն է, վերջ, ու ինչ որ ունեմ, իմ արժանիքներով չունեմ, ունեմ իր արժանիքներով, իմ քահանայապետն է գնացել երկինք հոր առաջ, ունդեղ ինձ ներկայացնում է, ես ինչ չեմ ներկայացնում, եթե ես ներկայացնեմ Աստծո առաջ, իմ վճիռը շատ արագ կլինի հավիտենական կորուստ, ձերը չգիտեմ, ես իմս գիտեմ, բայց ես քահանայապետ ունեմ ընդեղ, նա ով ինձ ներկայացնում է հոր առաջ, և նա ով ինձ տեղ երկրի առաջնորդում է, դեպի հավիտենություն, դեպի այդ հանգստի օրը, դեպի այն օր, որ վերջում ես լինեմ ցնծացողների մեջ։ Դավար ինձ մենակ պետք է իրան հավատալ։ Պողոսը մենակ ասում է հավատալ, բռնվի, մենակ դավանանքդ պահի։ Չի ասում եղեք զորավոր սուրբեր, չգիտեմ, չէ, ասում է շարունակեք պահել ձեր հավատքը, ընդամենը վստահել Հիսուսին։ Հավատքը դիր իր վրա։ Սա գիտեք ինչ իրա նման։ Եվ որ Հովսեփի եղբայրները եկան Եգիպտոս, արդեն հոր հետ բոլորը եկան, որպեսզի ապրեն Եգիպտոսում։ 75 մարդ Հովսեփի ողջ գերդաստանը եկավ Եգիպտոս։ Ինչ արժանիքով։ Որն էր իրանց արժանիքը։ Իրանք ամենախելացիներն էին։ Ոչ։ Ամենահարուստներն էին։ Ոչ։ Եգիպտոսին ինչ-որ օգուտ պետք է բերեին, իրանց կարիքը կար, արհեստավարժ ինչ-որ վարպետներ էին, գիտնականներ էին, իմաստուններ էին, ինչ օգուտ էին բերելու Եգիպտոսին։ Զրո օգուտ։ Ավելին, եգիպտացիք զզվում էին իրենցից, որտեղ իրենք խաշնարած էին։ Եգիպտացիների համար զզվելի էր, բայց բնակվեցին ամենալավ տեղում, Եգիպտոսի Ռամսեսում, ամենալավ տարածքը տվեցին իրենց, որ այդ 75 հոգու որ շնորհքի համար, ոչ մի, բացի մեկից, իրենք Հովսեփի բարեկամներն էին։ Իրանք մի անուն գիտեին Եգիպտոսում և դա իրանց կանաչ լույսներ, Հովսեփը։ Ես Հովսեփի աղբերն եմ, ես Հովսեփի հորեղբոր տղեն եմ, ես Հովսեփի չգիտեմ ինչն եմ, վերջ, այդ 75 հոգու համար Եգիպտոսում, այդ ժամանակ ամենալավ երկրում, ամենալավ տեղում, ամենալավ ապահովությունով բնակվելու միակ պատճառը Հովսեփն էր, մի անուն կար, այդ Հովսեփ անուններ ու բավարար էր լրիվ, համաձայն եք, մենք էլ մի անուն ունենք, որը մեզ բավարար անում, ուրիշ ոչ մի բան, հավատացեք, ոչ մեր կոչումները, ոչ մեր պարգևները, ոչ մեր իմաստությունը, ոչ մեր ձեռքբերումները, ոչ մեր սրբությունները, ոչ մի բան։
մի անուն կա, որ մեզ մի իրականություն կա, որ մեզ ընդունելի է դարձնում Աստծո առաջ եւ որակավորում է մեզ այդ օրը այնտեղ լինելու ցնծացողների մեջ։ Դա Հիսուսն է։ Այդ օրը բոլորը չեն լինելու ամեն ինչում հաղթած։ Այդ օրը բոլորը չեն լինում ամեն մեղքերից ազատված։ Այդ օրը չի լինելու այդպես։ Մոռացեք դա։ Չկա տենց խոստում, չկա տենց նկարագիր։ Բայց այդ օրը այնտեղ բոլորը կլինեն Հիսուսին վստահողները, Հիսուսին հավատացողներ, իր շնորհքից կախված լինողները, որոնք կասեն ես տեղ եմ, որովհետև Հիսուսը։ Այնտեղ ոչ մեկ չի ասի ես տեղ եմ, որովհետև ես ամենամեծ եկեղեցու հովիվն էի։ Ես տեղ եմ, որովհետև ես ամենամեծ ծառայությունն էի, ամենամեծ բարեգործություն էի անում։ Իմ ողջ ունեցվածքն եմ տվել, չգիտեմ, կարիքավորներին, աղքատներին։ Ոչ մեկ չի ասելու դա այդ օրը, այնտեղ։ Բոլորի շուրթերին մի բան է լինելու, մի անուն, Հիսուսի անունը։ Բոլորը մի երգ են երգելու, Գառնուկի երգը։ Ամեն։ Դրա համար Պողոս ասում է նայեք Հիսուսին։ Ձեզ մի նայեք շատ, ձեզ շուտ լուրջ մի ընդունեք շատ, լուրջ։ Անկեղծ, մենք այնքան շատ լուրջ եք դուք ձեզ վերաբերվում։ Այդ լարված, այդ այս արեցի հանգիստ եղեք։ Հավատքի կյանքը, թեթև տարեք ձեր ձախողումները, ձեր անկատարությունները, Աստված լուրջ չի ընդունում մեզ, մենք ինչ ենք մեզ այդպես լուրջ ընդունում։ Աստված մենակ Հիսուսին է լուրջ ընդունում։ Եվ մեր իրան վստահելը, իրան լսելը, իր ձայնը զանազանելը։ Հիսուս ասաց իմ ոչխարները իմ ձայնը ինչ են անում, լսում են, օտարի հետևից չեն գնում, իմ հետևից են գալիս, վերջ։ Ձեզ ուրիշ բան պետք չի, մեզ ուրիշ բան պետք չի։ Լսել իրան, ճանաչել իրան, գնալ իր հետ։ Թե մի ուր կտանի, երբ կտանի, ինչպես կտանի, դա իր խնդիրն է, դա իմ ու քո խնդիրը չի։ Չէ՞։ Ինքը գիտի այդ հավատքի առաջնորդն ու կատարողը գիտի ամեն մեկիս ուր եւ ինչպես պիտի առաջնորդի։ Մենք չենք որոշում։ Դրանք ես կան այսպես, հիմա շատ առաջարկում են տարվա հոգևոր աճի պլան։ Հələ մի րոպե։ Երկնքում չկա պլան, հա, մենք ենք որոշել այդ պլանները։ Ու մեկ էլ լրիվ մի հատ ուրիշ պլան է կատարվում, ձախողման, անկման, հավատքի ծնգնելու, եկեղեցի հեռանալու, մեղքերի պլան է կատարվում մարդուն։ Չէ՞, դա էլ էր պլան Աստծո ծրագրի մեջ։ Գիտեք որ մեր ձախողումներն էլ է պլանավորել Աստված։ Մեր սխալներն էլ։ Միակ բանը ինքը ուզում է, որ ամեն փոթորիկի, ամեն ցեխի, ամեն փոսի մեջ Հիսուսից բռնված մնանք։ Որտեղ ուրիշ բան չկա մեզ պահող, արժանի դարձնող Աստծո առաջ։ Նայեք, թեև Հովսեփի եղբայրների իր ընտանիքի համար դա այնց հեշտ էր, բայց Հովսեփի համար հեշտ չէր։ Հովսեփը դրա համար գին էր վճարել։ Բանտի, փորձությունների, նեղության, մահվան վտանգի, չէ, գին էր վճարել։ Բայց երբեք Հովսեփը չասեց, տեսեք, Տեր, ես ձեր համար ինչեր եմ արել։ Հակառակ ասեց, ինչը դուք վատն եք մտածել, Աստված բարին շուր տվեց, երեսով չտվեց իրանց, չէ՞։ Իրանց նենգություն, իրանց չարություն, իրանց սպանելու դիտավորություն, ասեց Աստված բարին դարձրեց, երեսով չտվեց իրանց։ Մի տեսակ հակառակ արդարացրեց իրենց, չէ՞, իրենց ոնց որ ասես դուք Աստծո ձեռքի գործիք եղաք։ Որպեսզի իր եղբայրներ իր հետ ապահով ապրեն։ Ոչ մեկ այդ բարդույթ այդ կոմպլեքսը մեղավոր լինելու, հանցավոր լինելու, կիսատ լինելու, այ մենք էս չարեցինք, վայ Հովսեփ ջան կներես, ես ջուր պիտի տա քեզ այդ օրը չտվեցի, պապան ասել էր որ ես քեզ հաց տամ չտվեցի, ես անցավ, մաքրվեց, չկա դա, մոռացեք։ Եթե Հովսեփը կարող էր այդպես լինել իր եղբայրների հանդեպ, ի՞նչ է կարծում Տերը, հիշաչար է մեր հանդեպ, հիշում ես, այդ օրը ես քեզ ասի աղոթես ես մեկի համար, դու չաղոթեցիր։ Այ հիմա դու աղոթում ես, ես քեզ չեմ լսում։ Հիշաչար մանուկների մանկապարտեզն է դա։ Աստված այդպես չի։ Մենք ցավոք Տիրոջը դարձրել ենք ճղճի մարդկային կերպարի համեմատ։ Դրա համար Պողոս հատուկ նշում է, որ իր մարմնի եղած ժամանակ
սաստիկ աղաչանքով, չարչարանքով էր անցնում, համեփորձությունն է անցել, մեր նման առանց մեղքի դրա համար կարող է մեզ օգնել, դրա համար մոտենանք իրան այդ շնորհքի աթոռն, այդ իր շնորհքի աթոռն է, հավատքով ու համարձակությունով, որտեղ ինքը միշտ պատրաստ է մեզ օգնելու, միշտ պատրաստ է, ոչ թե այն ժամանակի, որ մենք լավն ենք, բարի ենք, արել ենք, չենք, միշտ է պատրաստ, մոռացեք, չկա հիշաչարություն Աստծո մեջ, չկա մեզ երեսով տալու, մեզ մեղադրելու, մեզ հանցավոր հանելու, հակառակը հորդորելու, մղելու, հա, զորացնելու, որտեղ ինքը գինը վճարել արդեն, մեզ ընդունելի դարձնելու, մեզ հոր առաջ դրական ներկայացնելու, մեզ ընդունելու համար ինքը արդեն գին է վճարել, ինքը մենակ ուզում է մենք գնահատենք այդ գինը, բռնվենք իրանից, հավատանք իրան, սովորենք լսենք իրան և իր հոգով սովորենք քայլել իր կամքի մեջ, դա սովորելու բան է, Պողոս ասում է մինչև հասնենք ամենքս հավատքի Աստծո որդին ճանաչելուն, դա համար հավատքի կյանքը դա ուրախության կյանքը, թեթև կյանքը, ոչ թե լարված, ձգված, օրվա վերջում ինչ սխալ եմ արել, ինչ մեղք եմ գործել, մեզ մի բան պետք է անհանգստացնի ամեն օրվա վերջում, իր հետ ինչպես ենք շփվել ենք, լսել ենք իրան, հպվել ենք իրան, որով ինքը զուտ այդ հրահանգիչը չի, ուղղակի ինքը մեր կյանքում հրահանգներ տալու համար է ինչի ինչպես պետք է անենք, արեցինք լավ, չարեցինք վերջ, հանցավոր ենք։ Դրանց ինքը մեր կարեկից է մեզ։ Մեր հետ այլ որ դու ընկճվում ես ինքը ինքն էլ է քո հետ ընկճվում, կարեկից է քո հետ, հասում ես գիտեմ ես էլ եմ ընկճվել, հələ հիշի Գեցսեմանեում ես ինչպես էի, հələ դու լավ ես, ես լացում էի, ես աղաղակում էի, ու հայրը ինձ լսեց, քեզ էլ է լսելու, Պողոսը դա է ասում, ու լսվեց իր բարեպաշտության պատճառով, ու մենք էլ ենք լսվելու Հիսուսի բարեպաշտության պատճառով, ոչ մեր բարեպաշտության, իր բարեպաշտության պատճառով, Պատկերացեք մի հայր, որը զրոյից սկսել է աղքատ վիճակից, իրական շատ այնց դեպքեր կան, հա, օրինակներ կան, ու հասել է ինչ-որ ձեռքբերումների, հարստության, դիրքի, հիմա ինչ է կարծում, այդ հայրը իր որդուն ինչ է ասում է ես զրոյից եմ սկսել, գնա դու էլ զրոյից սկսի, գնա աղքատությունից սկսի, չէ, հակառակ ասում է ես զրոյից եմ սկսել, բայց ես չեմ ուզում դու զրոյից սկսես, ես ինչ-որ բանի հասել եմ, ուզում եմ քեզ հիմք լինեմ այդտեղ, հա, Այն նեղության օրերը դու չանցնես, ես սոված եմ եղել, դու չեմ ուզում սովածնես, ճիշտ ծնող այդպես է լինում իրականում, ճիշտ է սովորացնում է գնահատել ձեռք բերածը, բայց միևնույն ժամանակ չի թողում զրոյից սկսի, մեր Անդրանիկի, մեր եղբոր ձեռք բերումը նրա համար որ մենք զրոյից չսկսենք, մենք իրա ձեռք բերած տեղից ենք սկսում, ընդունելությունից ենք սկսում, Դա համար երբ որ ինքը կատարյալ դարձավ ասում Պողոսը 5-րդ գլխում, մեր իրեն հնազանդվողներին բոլորին փրկության պատճառ եղավ։ Գիտեք հնազանդվող լինել այդ դիրքն է, որ Տեր ուզում եմ քո կամքը անեմ։ Էս վերջ։ Դու կարող ես իրականում չկարողանաս լավ հնազանդվես, բայց դա քո դիրքն է, դու ուզում ես։ Քո վերաբերմունքն է այդպես, Տեր թող քո կամքը լինի։ Դες նեմ որ քո կամքը բարի է, կատարելը հաճելի է, ուզում եմ տենց լինի։ Ճիշտ է, մեկ տենց չեմ անում, հասկանում եմ, որ սխալ եմ արել, ու էլ վերադառնում ասեմ, չէ, ոնց որ թե դու ինչ է իր ասում, ավելի լավ է իր ասում։ Ավելի լավ բան է իր ասում։ Նորմալ է։ Ինքը չի կանչել մեզ կորցնելու անապատի մեջ։ Ինքը կանչել է մեզ փրկելու համար։ Ինձ շատ դուր է գալիս Սոփոնիայի այս հատվածը, Սոփոնիայի մարգարեությունից 9-րդ գլխից։ Սոփոնիա նույն 5 կտականի մարգարեներից է, բայց բանից կընթերցեմ մենակ 17-ը չէ, 14-ից։ Ցնծավ Սիոնի աղջիկ, բարձրաձայն աղակի ով Իսրայել, բոլոր սրտով ուրախ եւ զվարթ եղիր ով Երուսաղեմի աղջիկ։ Այն ժամանակվա դա Աստծո ժողովուրդն էր, այսօր կարող ենք ասենք եկեղեցու համար, իմ ու քո համար։ Տերը քո դատաստանները վերցրեց, քո տշնամուտ վռնդեց եւ Իսրայելի թագավորը Տերը քո ներսում է, քո մեջ տեղնում է, հա։ Այլևս չարիք պիտի չտեսնես։ Այն օրը Երուսաղեմին պիտի ասվի՝ մի վախեցիր եւ Սիոնի ձեռքերը չթուլանան,
Պարսկայերը տեղից են ասում երևի, հոգնած չլինես, չէ, լսում եք, չթուլանաս, քո Տեր Աստվածը քո մեջ զորավոր է, նա քեզ պիտի փրկի, նա քեզ համար ուրախությամբ պիտի զվարճանա եւ իր սիրովը քեզ թողություն պիտի տա եւ քո վրա ցնծությամբ պիտի ուրախանա։ Ինչ սիրուն պատկեր է, չէ՞, քո վրա պիտի ուրախանա, քո պետք է ցնծա, ինչպես է ցնծումը, ձայնով է, չէ՞, միսակ աղաղակ կա, ձայն կա, ուրախություն կա, քո վրա, քո մեջ է ինքը, քո վրա, քո հետ է։ Ինչ պատկեր է, այդ ուրախության Աստված ուրախ է մեր համար։ Աստված ուրախ է, որ մեր մեջ է։ Նույնիսկ երբ որ մենք սխալվում ենք, ձեր երեխաները սխալվում են, ինչ եք անում, բան եք անում, բարկանում եք, երբեմն ծիծաղում ենք իրանց սխալների վրա, սխալ խոսելու վրա, սխալ քայլերի վրա, չէ՞, աշխատում ենք, որ իդ սովորեցնենք, ոտքի հանենք։ Իսկ ինչա թվում, որ Աստված մեզ այլ կերպ է նայում։ Հակառակը հետաքրքիր է, որ Պողոսը մյուսներին, այդ ում պետքա քահանայապետ առաջնորդի, ասում է կույր եւ մոլորյալ։ Ասում է ինքը քահանայապետը կարող է կարեկից լինել նրանց 5-2-ն, որ տգետ եւ մոլորյալ են։ Այդ երեխաներն են տգետ եւ մոլորյալ, չէ՞, չգիտեն ճիշտը, չեն կարողանում, չգիտեն եւ չեն կարողանում ճիշտը։ Ասած մեզ այդպես է նայում, որպես իր երեխաների, թեթև, մի պետք չի ծանրացնել։ Ուրախանում է մեր համար, ինքը թանկ գին է վճարել մեր համար։ Հիմա ինչքան էր Հովսեփ ուրախանում իր ընտանիքի, իր եղբայրների համար, որ իր հետ են, այդ օգտվում են առատությունից Եգիպտոսի, ու մոռանում էր իր նեղությունները, որտեղ դրա փոխարեն հիմա իր ընտանիքը, իր հարազատները առատության ու ապահովության մեջ էին։ Աստված էլ է ուրախանում։ Հեսուս ուրախանում է մեր ապահովության համար։ Ոչ այդպես մատը թափ տալով շրջումա թե ում պետքա որտեղ հանդիմանի ու սաստի ու պատժի, կտրի հավիտենական կյանքից, կենաց ծառից, չգիտեմ ինչից։ Ինչ լավ որ իսը մարդկանց պես չի։ Միտեղ հոբի գրքում Աստված խոսում է հոբին, ասում է դուր է իր, որ երբ որ երկրի հիմքերն էի դնում եւ հրեշտակները, երկնքի աստղերը բացականչում էին։ Գիտեք այդ ժամանակ ինչ էր անում Աստված, երբ որ արարում էր երկիրը, նայեց ասեց. լավ է, ամեն ինչ լավ է, բարի է, լավ է։ Ողջ գնահատական Աստծո երկրավոր նյութական, հա, արժեգործությանը լավ էր, լավ է, ված չի, լավ է, բարի է, նորմալ է, լավ է։ Բայց այստեղ ասում է քո վրա պիտի ցնծա ինքը։ Այն ժամանակ որ արարում էր աշխարհը, չէր ցնծում Աստված։ Բայց մեր վրա, մեր այդ ցնծումը, այդ Փեսայի ու հարսի հարաբերության, հա, այդ սիրահարի հարաբերության նկարագիրն է։ Իզուր չի որ Հիսուս եւ եկեղեցի հարաբերությունը Փեսայի ու հարսի հարաբերությունն է նկարագրված։ Այդ ամենաուրախացնող, այդ ուրիշ մտերմության, ուրիշ ակնկալիքի, ջերմության հարաբերությունն է։ Ամուսինների հարաբերությունը։ Լուր եք։ Ամուսիններ, ամեն։ Համաձայն չեք, հա? Ամեն։ Եվ վերջի բանը, որ Պողոս ասում է նայենք օրվան հավատքով, այդ օրվան, նայենք Հիսուսին, հնազանդվելով ու նայենք իրար, նայեք 3:12-14-ը, նայեցեք եղբայրներ, որ չլինի ձեզանից մեկի ներսում անհավատության չար սիրտ լինի ապստամ լինելու կենթանի Աստծուց, հապա ամեն օր իրար հորդորեցեք, քանի որ այսօր է ասվում, որ չլինի թե ձեզանից մեկը խստանա մեղքի խաբեությունով, որտեղ մենք Քրիստոսի մասնակից ենք եղել, միայն թե այն հաստատության, որ սկսվել է, մինչև վերջը պին բռնենք, այդ սկսված իրականությունը ապոստասիա բառն է հունարենում, այնքը ավելի խիտ, ավելի խորը բառական ուղղակի իրականություն, դա էություն բառերն են, դա յուրահատուկ միավոր, հա, էության միավոր նշանակություն ունի։ Հիմա ոչ միայն նայել առաջ, ոչ միայն նայել Տիրոջը, պետք է նայենք իրար, բայց այստեղ նայելը բլեպո բառն է, ավելի շատ հսկել, տեսնել բառն է։ Ասում են նայեք ոնց որ հանկարծ մեկը չընկնի, հանկարծ մեկը չսխալվի, հանկարծ մեկը չսայթակի, հանկարծ մեկը չխստանա, չնեղանա, որովհետև աշխարհը դժվար է։ Եվ մենք մենակ չենք կարողանա։ Ասում են մենք Քրիստոսին ենք հաղորդ եղած։ Դրա համար եթե դու Քրիստոսի մեջ ես ու Քրիստոսով ես, ուժեղ ես,
Նա ով որ տկարացել է, ինչ արա, զորացրել են։ Հորդորի։ Որտեղ ամեն մեկս կարիք ենք ունենում հորդորանքի, չէ՞, հուսադրման, կարիք ենք անում, որ մեկը գա մեզ ասի չվախենաս, ես քո հետ եմ։ Տերը քո հետ է, հիշացնի մեզ ով ենք մենք, հիշացնի Տիրոջ խոստումները։ Մենք կարիք ենք ունենում աջակցելու իրար, թե նյութական, թե հոգևոր, թե զգայական, որտեղ մենք իր ընտանիքն ենք, մենք իրարու ընտանիք ենք։ Պիտի հսկենք, որ մեկը չսայթակի։ Եթե մենք շարքով գնում ենք ու մեկը սայթակում է, մեկի սայթակելով մյուսներն էլ են սայթակելու, չէ՞։ Նրանք ովքեր բանակում ծառայել են, գիտեն, եթե շարքը գնում է, մեկը ընկավ շարքում, հետևի քայլողներն էլ են ընկնելու, չէ՞, սայթակելու են։ Այդ մեկի սայթակումը մյուսներին սայթակում է տալու։ Իդեպ Եբրայեցիներում դա զգուշացում, ասում է զգուշացեք ինչ որ դառնության արմատ չբարձրանա եւ դրանով շատերը բղծվեն կամ ընկնեն։ Որտեվ մենք իրար հետ կապված ենք։ Մեկի անկումը կարող է ուրիշների վրա ազդի։ Եթե մեկը նեղված է, վիրավորված է, հուսահատված է, սկսում է այդ նույնը խոսալ, տարածել ուրիշների վրա։ Եթե մեկը ինչ որ մեկից վիրավորվել է, սկսում է այդ մեկի դեմ չարախոսել, վնասել, հերիք չի ինքնահանքել, սկսում է ուրիշներին գցել։ Համար կարևոր է հսկելը լավ իմաստով։ Ասել քուրս կարծում եմ դու սխալ ես, եղբայրս դու սխալվում ես այդտեղ։ Արի ների իրան, արի մի հատ ուրիշ տեսակետից նայ ինչ, չէ, արի աղոթենք Տիրոջ առաջ բերենք, ինչ որ մեկը պետք է օգնի, հսկի այդ ժամանակ։ Եվ ոչ թե ուղղակի շարունակի այդ ջրաղացի ջուր լցնել, տենց ասած։ Այսօր նշանակում է ամեն օր այդ վտանգը կա, ու ամեն օր պետք է հսկել, հենց այդ էլ ասում է Պողոսը։ Այսօր նշանակում ամեն օր իրար հորդորելու կարիք կա, ամեն օր իրար հետ կապնվելու կարիք կա։ Ամեն օր մենակ մնալը վտանգ է, ամեն օր։ Ամեն օր ինչ-որ ձևի կապ պետք է ունենալ։ Եթե այն ժամանակ դա ֆիզիկապես իրար տեսնելն էր, Փառք Աստծո այսօր ավելի մեծ է հնարավորությունները, հա, խմբի մեջ լինելով, լայվի միջոցով, հեռախոսով իրար հետ զանգել, խոսել, կապնվել։ Կարևոր է ամեն օր իրար հետ կապ ունենալը։ Չեմ ասում բոլորի հետ ամեն օր կապ ունենալ, դա հնարավոր չի ֆիզիկապես, բայց մարմնի հետ, հա, ինչ որ մեկի հետ, արթուն մեկի հետ, հա, զորավոր, ինչ որ մեկը որ քեզ կարող հորդորի, խրատի, ուղղություն տա, կապ ունեցիր, կամ ինչ որ մեկին որ դու կարող ես ծառայել, ինչ որ մեկին որ լուսում ես կարիք ունի, կամ քո օգնության կարիք ունի։ Ու քանի որ Քրիստոսին մասնակից ենք, Պողոսն ասում, քանի որ մենք Քրիստոսի մասնակից ենք, ասում է հորդորեցեք, որտեղ մենք Քրիստոսի մասնակից ենք։ Ինչու՞։ Որտեղ Քրիստոս ոչ միայն անձնապես է քեզ գալու խոսելու, նաև իմ միջոցով է գալիս, ու ինձ քո միջոցով է գալիս։ Քանի որ մենք բոլորս հաղորդենք Քրիստոսին, իրար հետ հաղորդակցելով այդ Քրիստոսին ենք հաղորդում իրար։ Իր սերը, իր շնորհքը, իր զորությունը, իր կարողությունը, իր իմաստությունը Աստված խառնել է ամեն մեկս ունենք բաժնեկցելու, փոխանցելու ինչ որ բան։ Չթվա հովիվը ինքը այնտենց ոչ մեկի կա։ Ես շատ խորհուրդների, աղոթքների, հա, հորդորանքների կարիք եմ ունենում, Փառք Աստծո դրա համար։ Ու Փառք Աստծո կան մարդիկ, ովքեր դա անում են։ Հաստատ մենք մենակ չենք եւ կան մարդիկ մեր շուրջը ու պետք է լինեն մարդիկ։ Եվ մենք պիտի դառնանք մարդիկ, ովքեր ինչ որ մեկի համար կարող են լինել հորդորանքի մխիթարության աղբյուր Քրիստոսից։ Ամեն։ Քանի որ մենք Քրիստոսին հաղորդենք, նաև նշանակում է կարող ենք դուրս գալ այդ անկումից, սայթակումից, ընկճվածությունից, որովհետև Քրիստոսին հաղորդենք։ Դա համար կարող ենք վերականգնվել։ Ոչ միայն կարող ենք վերականգնել, նաև կարող ենք վերականգնվել, որովհետև իր էությունը, իր բնությունը մեր մեջ է։ Որովհետև կարող ենք ասել ամեն բանի կարող եմ նրանով, որ ինձ սիրեց։ Կարող ենք եւ պետք ենք, որ իրարու վրա վստահ լինենք, ինչպես Հիսուսի վրա ենք վստահ։ Հիսուս ասեց, քանի որ ես սա արեցի ձեզ, պետքա որ դուք էլ նույնը անեք իրար։ Ինչքան ենք վստահ Տիրոջ վրա, 100%, չէ՞։ Որոնց պետքա իրար վրա էլ վստահ լինենք։ Պետքա սովորենք իրար վստահելի դառնալ։ Որ դու կարող ես ինձ վստահել, ես քեզ կարող եմ վստահել։ Որտեղ մենք Քրիստոսի հաղորդ ենք։ Կարող ենք եւ պետք է դառնանք վստահելի։ Ոչ մեկ չպիտի միայնակ լինի, մենակ, լքված, մոռացված,
այլապես ուրեմն Քրիստոսի հաղորդ չենք։ Կամ որպես համայնք, կամ որպես անհատ, եթե մենք մենակ ենք, կամ մենակություն կա մեր մեջ, կամ անտեսված մարդ կա, ուրեմն մի բան այն չի։ Որովհետև հաստատ Հիսուս իրան չի անտեսել, ուրեմն մենք էլ չպետք է անտեսած լինենք։ Ամեն։ Նայենք այդ օրվան առաջ, նայենք Տիրոջը, նայենք իրար։ Եկեք կանգնենք Տիրոջ առաջ։ Կանգնենք այդ որոշումով, ու եթե Տիրոջ խոսքը կպավ քեզ այսօր, ինչ որ բան Տերը խոսեց քեզ։ Հաստատ վստահ եմ, Տերը շատերից խոսեց այսօր։ Թոթափենք նորից, մեզ նորից թարմացնենք մեր նայելու ունակությունը, սովորենք նայել։ Նայենք առաջ, չնայենք զուտ այսօր մեր խնդրին, մեր խնդրին, մեր դժվարությանը։ Նայենք Տիրոջը, ով մեզ ընդունել է, ով մեզ սիրել է, ով մեզ հոր առաջ ներկայացնում է եւ մեզ ապահով արել։ Ոչ թե մեր կատարելության, մեր կարողության միջոցով, այլ իր կարողության, իր կատարելության միջոցով։ Ու նայենք իրար, նայենք որ մեկը մենակ չլինի, նայենք որ մեկը անտեսված չլինի, ոչ մեկը ընկճված չլինի, մերժված չլինի, սոված չլինի, կարիքի մեջ չլինի, արհամարված չլինի։ Նայենք դա։ Ամեն։ Տեր Աստված, շնորհակալ ենք քեզանից, որ սովորեցնում ես մեզ քո կամքի մեջ կարողանալ նայել ինչպես դու ես տեսնում, որտեղ դու էլ մեր կյանքում շատ բաներին վերաբերվում ես որպես ժամանակավոր, որպես ոչ էական, որտեղ ավելի մեծ ու կարևոր բան ես պատրաստել մեր համար ապագայում, այն օրը, այդ թագավորության մեջ։ Ոսի սովորեցրա մեզ էլ նայելու այդ օրը, երբ որ կլինի վերջը իրական, երբ որ քո խոսքը ու քո կամքը կլինի վերջնական ու որոշիչ, ու ոչ թե այսօրվա երևացող ու ժամանակավոր բաները։ Սովորեցրա մեզ հավատքով բռնել այդ օրվա իրականությունից ու սպասել ու գնալ, կառուցել այդ օրվա իրականությունը ամեն օր։ Սովորեցրա մեզ նայել քեզ, ճանաչել քեզ, բացահայտել քեզ, բացահայտել քո առաքինությունները, բացահայտել քո ով լինելը մեր կյանքի համար, քո արածը մեր համար Տեր, քո հավատարմությունը, քո վստահելիությունը, քո ամենակարողությունը, շնորհքը, սերը, օգնիր մեզ յուրատուկ ձևի տեսնել այդ մեր քահանայապետ, որ դու մեզ կարիքից ես, ոչ թե ուղղակի երկնքում գնացել ես ու մոռացել ես մեզ, դու այնտեղ ես մեր համար, մեր պատճառով, որ մեզ ներկայացնես հոր առաջ, որ մեզ ընդունելի անես, մեզ անկատարներիս, մեզ տկարներիս, մեզ մեղանչողներիս, այթակողներիս, մեզ կիսատ պռատներիս ներկայացնես հոր առաջ, որտեղ մենք քեզ վստահում ենք, քեզ հավատում ենք, քեզնից կառչած ենք, որտեղ դու ամենն ես, ինչ որ մենք ունենք Տեր, որտեղ մենք որոշել ենք, որ դու ապրես մեր մեջ ու մեր եսը մեռնի, ոչ թե մենք լինենք, այլ դու լինես։ Հիսուսի անունով ենք խնդրում Հայր, օգնի նայելու իրար, որ ոչ մեկ վրիպած չլինի, ոչ մեկ անտեսված չլինի, ոչ ոք Տեր, ոչ մեկ սոված չմնա մեր մեջ, ոչ ոք մրսած չմնա այս ցուրտ օրերին մանավանդ, ոչ մեկ անտեսված, առանց ուշադրության, առանց հոգատարության չլինի, որովհետև դու հոգ ես տանում մեր համար, ու մենք էլ սովորենք քո պես հոգ տանել իրարում, ու մեզ օգտագործիր Տեր, դարձա մեզ քո ձեռքերն ու ոտքերը, դարձա մեզ քո բերանն ու քո աչքերը Տեր, դարձա մեզ քո ականջները Տեր, հասնելու իրար, հորդորելու իրար, որ ոչ ոք չսայթակի կամ սայթակելուց հետո չմնա երկար, որ թշնամին ոչ մեկից սկորուս չտա Տեր, Հիսուսի անունով ենք խնդրում, քո փառքի համար, ու քո եկեղեցին ասեց ամեն։ Տեր օրհնի ձեզ, գնաք խաղությամբ,